Paz i maçkeres. Vorbesi ku orenket hrashk nerdesne. Paz açkeres ovder. Oşte fizikagan açkeri masin ayl hoku açkeres. Mıtkis açkere. Sırdis açkere. Այն աչքերը, որոնք զուրկ են հստակ դեսողությունից, բաց աչքերս ով դեր, որբեսի քու օրենքներ, օրենք այդ հրաշքներ դեսնեմ, դեսնեմ այն, ինչ ուրիշներ չեն դեսնում, դեսնեմ այն, ինչ ֆիզիկական աչքերով անհնար է դեսնել. Այսօր մեր 5-րդ գիրագին է, վերջին գիրագին, այսօր պիտի ավարտենք այս նյութը, հստակ դեսողության այս միագանությունն ու կարևորությունը իմաստնավորի քրիստոնյայի կյանքում, առասարակ բոլոր մարդկանց համար, բայց իմաստնավորի մեզ քրիստոնյաներիս կյանքում, որպեսզի կարողանանք ոչ թե դեսնել, նայել, այլ հստակ դեսնել, ունենալ հստակ դեսողություն, այնպեսի դեսողություն, որով կարողանանք ներթափանցել այն իրը, վիճակը, անհատը, բարական, որին նայում ենք. Հայր երկնավոր աղոթքս է, որ մինչ խոսքիդ պատկամը պետք է լսենք. Շնորհես մեզի հստակ դեսողության կարողությունը, որպեսզի չխարխապենք ցերեկ աչքով, այլ կարողանանք ամենայն վստահությամբ և ամենայն հստակ դեսողականությամբ առաջ գնալ հավատքի կյանքում. Հայր, շնորհեմ ես հոգվույդ սրպո օգնության գարիքն ունենք, Հիսուսի անունով, ամեն։ Հովաննու ավետարանի 14-րդ գլխի 8-րդ համարում այս իրականության է մեն նյութի հետ կապված շատ այսպես բացարիք, հստակ ակնարու դեպքի մը կհանդիպինք, Հովաննու 14:8-ի մեջ հայտնի հատված է մեզ համար, և նայեցեք այստեղ. Փիլիպոս, Հիսուսի աշակերտներից էր Փիլիպոսը, մի քիչ առաջ Թովմաս սկսե դեր, չենք գիտեր ուր գերտաս, և ինչպես կրնանք ճամփանքի տնալ, Թովմաս հարց կուտա Հիսուսին, և Հիսուս սկսե, ես եմ ճամփան, ճշմարտությունը և կյանքը, մեկ հորոքով չի կարող գալ, առանց և, ետ կը Փիլիպոս հարցն ու կուտա, և նայեցեք ինչ կսե, Փիլիպոս սավ դիրոճը, սավ դեր, հայրը մեզի ցույց տուր ու հերիք է մեզի, և Հիսուս սավ անոր, այսքան ժամանակ ես ձեզի հետ եմ, և զիս չը ճանցար Փիլիպոս, անվոր զիս տեսավ, հայրը տեսավ, և թուն ինչպես կսես թե հայրը մեզի ցույց տուր, Փիլիպոս Հիսուսին հարց կուտ ասելով, դեր Հիսուս, այո դու լավն ես, դու սկանչելի ես, դու այս ես, բայց մեզի հայրը ցույց տուր ու հերիք է մեզ, եպ հայրը մեզի ցույց կուտաս, այդ ժամանակ է, որ մեր հոգին գադարյալ պավագանություն, պավարարություն գոացում կստանա, հորն են գուզում, դու լավն ես, մեծ ավլին են գուզում, Փիլիպոս Հիսուսին նայելիս, Հիսուսին նայում էր,
բայց Հիսուսին նայելիս դեռևս անկարող էր Հիսուսին տեսնել որպես մարմնացած Աստվածը։ Պիլիպոս Հիսուսին նայելիս տեսնում էր նրան որպես դժվարանում էր, անկարող էր դեռևս Հիսուսին տեսնել որպես հայր Աստուծո լեցունության բարփագումը։ Կողոսացիս 1:19-ը ինչ է ասում։ Վասնզի հայրը հաջեցավ, որ իր աստվածային լեցունությունը որդու մեջ բարփագի։ Բայց Պիլիպոս դեռևս անկարող էր տեսնել Հիսուսին նայելիս, անկարող էր տեսնել հայր Աստուծո լեցունությունը Հիսուսի մեջ։ Պիլիպոս Հիսուսին նայելիս դեռևս դժվարանում էր նրան տեսնել որպես աստվածության լեցունությունը, ըստ Կողոսացիս 2:9-ը, որտեղ գսիպ վասնզի Քրիստոսի մեջ կպնագի աստվածության ողջ լեցունությունը։ 1:19-ի մեջ գսիպ հայր Աստված հաջեցավ, որ աստվածության հայր Աստծո լեցունությունը, հայրը իր ամբողջ էությունը Քրիստոսի մեջ էր դրել։ Կողոսացի 1:2-ի մեջ գսիպ աստվածության լեցունությունը, իմանե Պիլիպոս հիմա կտարնայսին գսիպ դեր Իսուս, այո ես կեզ դեսում եմ, բայց նայում եմ, բայց դեռևս չեմ կարողանում տեսնել քեզ որպես հայր Աստծո լեցունությունը, աստվածային լեցունությունը։ Եվ Հիսուս գսե իրեն, Պիլիպոս, այս կան ժամանակ ձեզ հետ եմ, քո հետ եմ, այս կան ժամանակ ինձ ես նայում, քո ձերիս ես նայում, բայց ցավում եմ, որ դեռևս չես կարողացել տեսնել իմ իրական ինքնությունս, սփնությունս, ով որ ինձի գնայի, հորը տեսած կդինի։ Ես եւ հայրը մեկ ենք, որով հայր Աստված իր ողջ լեցունությունը իմ մեջն է բարփագել իր աստվածության հետ միասին։ Պիլիպոս թեև նայում էր, բայց չէր տեսնում։ Մարիամ Մագդեղենացին նույն փորձառությունը գտեսնենք իր յանքում։ Թեև նայում էր Հիսուսին, բայց նրան տեսնում էր որպես բարդեսբան։ Հարությունից հետո Մարիամ Մագդեղենացին գնաց քերեզ, եւ տեսավ Հիսուսին կփնտրեր, կտեսնե որ քերեզման մեջ, եւ կտեսնե մեգում, կսե բարդեսբանն ես, դեպքը կտեսնենք Հովաննու 20-րդ գլխի 15-րդ համարում։ Մարիամ Մագդեղենացին թեև նայում էր Հիսուսին, բայց դեռևս անկարող էր նրան տեսնել որպես հարուցյալ Քրիստոսը, մահվան եւ մեղքի վրա փառավոր հաղթություն տարած Քրիստոսը, այլ նրան տեսնում էր որպես բարդեսբան։ Էմաուսի ճամփորդները մանավանդ այդ ճամփորդներից գողոփաս անով աշակերտը նայում էին Հիսուսին, հաղորդակցվում էին Հիսուսի հետ, զրուցում էին Հիսուսի հետ, բայց նրան չէին կարողանում տեսնել որպես Մեսիան, Աստուծո Մեսիան, Աստուծո ուղարկածը, օծյալը, այլ նրան տեսնում էին որպես մարգարե եւ դասախոս ուսուցիչ։ Ղուկաս 24:13-ի մեջ կսեմ երկու բառը, կսեմ որպես մարգարե եւ որպես ուսուցիչ ընդունած ենք մենք, բայց նայեցեք, երբեք կարևոր չէ ինչին ես նայում, այլ ինչ ես տեսնում։ Հստակ տեսողությունը միայն մեզ կօգնի նայելիս տեսնել այն, ինչ Աստված ուզում է մեզ ցույց տալ։ Պիլիպոսը
Մարիամ Մագդալենացին, Էմաուսի ջանպրի, շատեր նայում են Հիսուսին, բայց չեն տեսնում նրան այնպիսին, ինչպես որ է ինք. Հիմա, հիմա. Մեծագույն արգելքը հստակ տեսողության, մեծագույն արգելքը, գիտեք ինչ է սիրելիներ, նման հավատքի կյանքում, Աստուծո հետ մեր հաղորդակցությունում, Հիսուսի ջանը, հստակ տեսողության մեծագույն արգելքը մեր որդեգրած, ասեմ ովի եղբայր, հավատքի համակարգն է, հիմա ձեզ ցույց տամ. Հավատքն է, մեր որդեգրած հավատքը եւ մեր հավատքի տեսակն է, որը փնորոշում է, այսպես ասած, սիգնալները հաղորդում, ազդանշանները հաղորդում մեր աչքերին, մեր սրտի աչքերին, մեր հավատքի աչքերին, մեր հոգու աչքերին եւ մեր մտքի աչքերին, թե ինչ պետք է տեսնեմ. Հավատքի գործոնը որ կա մեր մեջ, երբ նայում ենք ինչ որ բանի իրի իրավիճակի, մեր ուղեղին, մեր աչքերին, մեր մտքի, սրտի, հոգու աչքերին ազդանշանները հաղորդում, թե ինչ պետք է հիմա տեսնես. Ուրեմն հավատքի համակարգը, մեր որդեգրած հավատքի տեսակը չափազանց կարևոր եւ աժմիական թերագադարություն ունի մեր հստակ տեսողության գործողությունում, թե ինչ եմ տեսնում գաղյալ է հավատքից. Օրինակ, քրիստոնյաները Հիսուսին նայելիս տեսնում են այլ անձնավորություն, քան մուսուլմանները, բուդդիստները, հինդուները, աթեիստները կամ պանթեիստները կամ աշխարհի տարբեր այլ գրոնկներ. Եվ նույնիսկ քրիստոնեական հարանվանություններում, քրիստոնյա թվանող հարամանություններում, յուրականչուրը տարբեր տեսակ է տեսնում Հիսուսին. Գաթողիկեն, ավետարանական, մկրտական, բապտիս կամ այլ քրիստոնյական հարամանություններ, ամեն մեկը իր յուրովի տեսակետն ունի Հիսուսի մասին. Գլխավորը թերևս նույնն է, բայց մանրամասնություններում տարբերվում են. Ինչու ըստ նրանց որդեգրած, որակավորված հավատամքի են, հավատամքի աչքերով են նայում, որև Եբրայցի մեջ կսե, հավատքը չտեսնված բաների ապացույցն է, այսինքն հավատքը ֆիզիկական աչքերով չտեսնված իրերի, անհատների ապացույցն է, ուրեմն հավատքն է, հավատն է օգնում ինձի տեսնել այնպիսին, ինչպես որ է. Նայելիս Հիսուսին, ինչ ենք տեսնում նրա մեջ, այսինքն ով է Հիսուս քեզ համար, ով է Հիսուս քեզ համար, սա է լուրջ պատասխանատու հայտարարություն եմ անելու, սա է ըստ ինձ, սա է այն մեծագույն կարևորագույն հարցը, որով յուրականչուրս եւ յուրականչուր մարդ արարած բարդի ազնիվ եւ անգեծ պատասխան տալ իր սրտում. Ով է Հիսուս քեզ համար? Հիսուսին նայելիս, Հիսուսի մասին լսելիս, ինչպիսին ես տեսնում նրան?
Որով է դեվ Թե ինչպիսին եմ դեսնում Հիսուսին, թե ով է Հիսուս ինձ համար ամբողջ կյանքիս ընթացքը եմ մտածելակերպը հավասարակշռության կամ անհավասարակշռության է դանելու։ Մեր մոտեցումը Աստծո և Հիսուսի հանդեպ այս հարցի նկատմամբ մեր ազնիվ անգերց պատասխանից է գախյալ։ Հետևաբար եթե հակառակ կողմով մոտենանք այս հարցին, երբ գնայիս իմ կյանքին, երբ գնային քո կյանքին, քո մտածելակերպին, քո թրթաբաճարներին, քո շարժարետներին, քո խոսվածքին, քո խոսելավոջին, քո քայլվածքին, կյանքի հանդեպ քո որդեգրած արժեքներին, կարող եմ եզրակացնել, թե ինչպիսին է քո դեսողությունը Աստծո և Քրիստոսի հանդեպ։ Այսինքն, պարմը գա մեկ կսենք, լոլո չգարթանք իրար վրա, այս եմ, այն եմ, մի ռոպե, քո վարկը, քո գյանքը, քո մտածելակերպը, քո թրթաբաճարը, ցույց են տալիս քո Աստուծո հանդեպ ունեցած հստակ դեսողության վրա։ Մի խոսքով սիրեն, այս հարցը մահվան և գյանքի հարց է։ Հովանուհին 24-ը նայեց եք ինչ կսե։ Հովանուհին 24։ Ճշմարիտ կսեմ ձեզ, թե անոր իմ խոսքս մտիկ կնե և գհավադա անոր, որ զիս ղրգեց, հավիդենական կյանք ունի ու թադաբարդության դակ չինար, հաբա մահվանից թեպի կյանք է անցել։ Հիսուս մահվան և կյանքի մասին է ակնարկություն կատարում այստեղ, ըստ հավադամքի։ Հավադամքը ինչ է հավադամք, հավատը ինչ է, հստակ դեսողության որակն է, հստակ, մեր հստակ դեսողության գործոնն է, մտքի դեսողության, հոգու դեսողության, սրդի դեսողության գործոնն է հավատքը։ Հավատքը չտեսնված բաների աբացույցն է։ Ուրեմն, հստակ դեսողությունը հավատքի հոմանիշմն է։ Եթե դեսնում եմ հոգու մտքի աչքերով, նշանակում եմ հավատում եմ։ Ուրեմն, ըստ մեր հավատամքի, ըստ մեր հստակ դեսողության, սկսելու ենք արժևորել Հիսուսի խոսքը, կյանքը, ինքնությունը, մեր հաղորդակցությունը նանդեմ, և որով փնորոշվելու է, կամ այսպես ասաց, ճագադագրվելու է մահս ու կյանքս։ Հետևաբար սիրելներ, էական նայն չէ, թե ինչին ես նայում, այլ ինչ ես տեսնում։ Շատ էր նայում են Հիսուսին, բայց ինչ էին տեսնում։ Հիմա, առաջին Հովաննու մեկ, առաջին երկու համարները, շատ ձանոց հատված է մեզի, Ա Հովաննու, մեկից երկու, Հիսուս Քրիստոսի ներողություն, գենաց բանի վրայով, որ սկիսպեն էր, որու համար լսեցինք, մեր աչկերովը դեսանք, որու նայեցանք ու մեր ձերկերը շոշապեցին։ Ու ձեզի կպատմենք այն հավիդենական կյանքի մասին։ Հիմա, գենաց բանի վրայով, որուն նայեցինք և նայելով դեսանք, թե ով է, և դեսնելով իմացանք իր ինքնությունը շոշապեցինք, և ըստ մեր դեսածի,
ըստ մեր նայածին մենք սկսեցինք բադմել ցեզ գենաց բանի վրա հավիտենական կյանքի մասին։ Արասարակ, արասարակ խոսում, բատմում, հրճագում, քարոզում, ավետարանում եւ բաժնեցում ենք կյանքում մեր հասարակ ըստ մեր դեսողության։ Այն ինչ որ տեսնում եմ օրվա ընթացքում, եթե հավատքի ծառայության մեջ ենք, կյանքիս փորձառության ընթացքին ինչ որ տեսնում եմ վկայություն, դրանց մասին ենք մենք սկսում խոսիլ, քարոզել, ավետարան եւ այլն։ Նայեցեք, եւ ըստ մեր դեսողական խոսքերին եւ ըստ մեր դեսողական ապացույցներին սկսում ենք խոսել եւ սկսում ենք ազդել ուրիշների վրա։ Հիմա եթե ես ցեզի մեկ կամ երկու հոգի կանգնած լայստեղ եւ ամեն մեկը ինչ որ մի դեպքի մասին պիտի պատմի, մեկը սկսում է պատմել ըստ իր հիշողության, ըստ որոշ փաստերի, որ ինքը ցերկ բերել եւ պատմում է ցեզ։ Հիմա ես պետք է պատմեմ փաստապանների կորձ ASCII-ի։ Եվ ես սկսում եմ պատմել ցեզ նույն դեպքի մասին եւ սկսում եմ ցեզ նկարներով։ Իմ այնտեղ ֆիզիկապես ներգա եղած դես ինչ որ տեսնում էի վիդեո նկարահանումներով Facebook-յան նկարում եմ գտնում եւ փաստարտներով ներկայացնեմ իմ տեսածս, ինչ որ տեսա ցեզի ներկայացնեմ, որու կհավատակ նրան, ով իր ըստ իր հիշողության եւ առանց ֆիզիկական ապացույցների ներկայացնում իր փաստը կամ գործարքը, թե անոր ապացույցներով, բնականաբար անոր հստակ շոշափելի ապացույցներ են ներկայացում, դա էլ հաղթում է։ Եվ ավելին, հարցը ոչ թե որ ես հաղթեմ կամ համոզիչ դարձեմ, այլ սկսում եմ ազդել ձեր կյանքերի վրա, սկսում եմ ազդեցություն բանեցնել քո մտքի, քո հոգու, քո սրդի և քո կյանքի վրա։ Այսպես է մեր աշխարհը ձևավորվել։ Ինչու համար քարոզմը գլսես, դու կվերադառնաս դադարք։ Քարոզմը գլսես ուրիշ մեկից, օրտնված և լծված դու կգնաս։ Ինչ է տարբերությունը։ Եվ որևէ մի հարթակում սե աշխարհում այսպիսին է։ Նայեցեք, ուրեմն ըստ մեր Հովհաննես Առաքյալ գսե, մենք ցեզի գենաց հավիտյան կյանքի մասին խոսում ենք ըստ մեր նայածի, դեսածի, շոշափածի վկայությունը, գենտանի վկայությունը ունին, եւ սկսեցին ազդել, եւ մարդիկ սկսեցին հետևել Հիսուսին, աշակերտներին, առաքյալներին։ Այս է սիրերիներ Հովհաննես Առաքյալի եւ առասարակ բոլոր աշակերտների իրենց ծառայության և կյանքի հաջողություններ ձեռք բերելու երաշխիքը, որով իրենք քարոզեցին, ավետարանեցին, բաժնեցին ըստ իրենց աչքերով տեսած իրադարձությունը, և սկսեցին ազդել, մարդիկ սկսեցին հավատալ և հետևել նրանց։ Հետևաբար չափազանց կարևոր է, թե ինչ եմ տեսնում, և չափազանց կարևոր է հստակ տեսողություն ունենալ Աստուծո ինքնության, Քրիստոսի էության մասին, որովհետև ըստ իմ տեսողության եմ քարոզելու, բաժնեցելու, ավետարանելու և ցեզ ներկայացնելու Հիսուսը։ Ինչ որ տեսնում եմ, այն եմ ցեզ ներկայացնելու։ Մարգարեմը տեսա Հիսուս ներկայացնելու վրա, մարգարեմը ներ Հիսուս, լավ ուսուցիչ մներ, լավ մարդ էր, բարի մարդ էր, խեղճ իր ուտեցած ունեցած ձախը տվավախերի եւ վերջապես խաչեցին իրեն, թաղեցին, ոնդե մնացել է հիմա։ Ինչպես որ կտեսնեմ, այդպես էլ կքարոզեմ։ Հետևաբար չափազանց կարևոր է, թե ինչպիսին է իմ դեսողությունս։ Առաքյալները քարոզեցին
այն բանի մասին, ինչ տեսան, ոչ թե նայեցին, ոչ սկսեց, այն բանին, որ նայեցինք ու նայելիս տեսանք, տեսանք, որ նա է հավիտենական կյանքը և գնաց, փրկվեց կրակը, ես ուրիշ բան եմ, որ համոզմունքով կվգայեմ, կխոսեմ, կքարոզեմ, և ուրիշ բան է ի բարդականություն է, սա մեզի, բեմի յեդին կանգնողներից, ով ուզե թող լինի, չափազանց կարևոր է, նախքան բեմ բարձրան, նախքան վգայելը, նախքան հիվանդի մոտ կնը, նախքան ծառայություն անելը, ես պետք է Աստծո այդ ժամ ունենամ, նրա այդ հանդիպում ունենամ, թեմ արդեմ, և այդ հանդիպման որպես արդյունք, ես կկարողանամ ազդել, մխիթարել, օգնել, կաչալերել, արդյունք սրբել, Աստծո սերը հաղորդել և հավատ և օրդնություն փոխանցել, դեր շնորհքն է այս շնորհքն է, հիմա, նկատի ունենալով այս բոլորը սիրելներ, այն պատմությունը, որ տեսնում ենք թվոց կրկում, հեսուն, Կանանու երկիրը մութ գործեր 12 լրտեսները ուղարգելու այդ պատմությունը, ճիշտ այս սկզբունքն ենք տեսնում, հստակ տեսնում. Նայեցեք, 40 օր, 12 լրտեսներ ուղարգեց Մովսես, նախքան Կանանու երկիրը մտնելը, 12 լրտեսներ, 40 օր լրտեսեցին, այսինքն իրենց տեսածի մասին լուր պետք է բերեին, լրտես, լուր բերել իմ տեսած բաներից վերաբերյալ, 40 օր լրտեսել էին խոստացյալ երկիրը, վերադարձան, և իրենց հետ բերեցին դեղեկություն Մովսեսի և ձերերուն, և սկսեցին պատմել այն ինչ տեսան, հիմա 12 լրտեսներն էր նույն դաշն էին գնացել, նույն պատվեր ունեին, նույն խոստացյալ երկիրը վերադարձան, նույն բանը նայեցին, բայց ամեն մեկը դարբեր լուրեր բերեցին, դասն ուրիշ լուր բերեցին, երկուսը դարբերվող լուր, Հեսու և Քաղեփը նայելիս տեսնում էին հավատքի աչքերով հաղթանակ, և հետևաբար կաչալերական լուրով վերադարձան, իսկ մյուս դասն նայելիս վախի աչքերով նայեցին, և հետևաբար տեսան բարդություն, և հետևաբար բերեցին հուսահատական լուրեր, ուրեմն այս այն ինչ որ բադահում է, և որ դու նայում ես քո աբակային, նայում ես Աստուծո խոստումներին, Աստծո խոսքին, Աստծո վախի աչքերով, առաջինը ինչ էր պապկեն եղբայր, ահա, ինչ էր առաջինը, հիշեցինք, առաջինը, ամեն ինչ սկսում ես բացասական օրեն տեսնել, գիտեմ մտքիդ մեջ է, պրոստով ամաչեցիր ադայդվել, մապկենը բայձար միտք ունի վստեմ, ուրեմն, և որ ես գնայմ Աստծո խոստումներին, Աստծո ժառանգությանը, Աստծո օրդնություններին, վախի աչքերով, և որ դու քո աբակային գնայես վախի աչքերով, ամեն բանը սկսում ես բացասական տեսնել, երկրորդ, այսօք անցա գիրագի տեսանք, երկրորդը, չէ, ահա, Գարինեք ուրը հաղթեց քեզի, գրանֆետ ինքը կստան, ուրեմն, թերակնահատել այն կարողությունները, որ Աստված շնորել է ինձի, և այդ փոլորը գթաղեմ հողիդակ, և վրան ինչ կգարուցեմ քերեզման, թե, լավներ, չեր ուզանքուր, քերեզմանը սա, ուրեմն, և որ ես իմ աբակային գնայիմ, Աստծո խոստումներին գնայիմ, վախի աչքերով, ամեն բան բացասական կտեսնեմ, մեկ, երկրորդը գթեր կնահատեմ այն կարողությունները, որ Աստված ինձ շնորհել է, գթաղեմ հողիդակ, և վրան քեղեցիկ քերեզմանաքարմը կշարգեմ, երրորդ և վերջին այսօր միտավարտենք, անցյալ գիրագի ագնարգրինք, այսօր ավելի ամփոփենք, և որ ես դու քո աբակային գնայես Աստծո խոստումներին, որ քեզի խոստացել է, այդ բոլորին գնայես վախի ակնոցով, վախի աչքերով,
Nachduyes husa hadvelu ev aveli tunavor deska es yerevuyti ko yeghpayrneri vrayes pohantselu vakha ev husa hadutyuna. Ripor yes, peden es vorbester hoviv. Կամ որ մենք լիդեր, կազմակերպություն, դնդեսություն, գործարան, եկեղեցի, որը մի դնդեսություն, երբ որ առաջնորդը կամ ղեկավարները վախով գնային այս ընկերության, եկեղեցուն, ընտանիքին, դնդեսություն, վախով գնային, բնականաբար իրենց վախը ազդելու է, փոխանցվելու է նաև բոլոր աշխատողների վրա. Այս դաս լրդեսները իրենք զիրենք համարեցին, որպես անհարմար ենք այս տասկի այս զարայության համար։ Եվ սին մենք չենք կարող։ Մովսես, մենք լավ երկիր է, գատ ու մեղր պխող երկիր է, ողգուզով խաղորները, թուզերը, նուրերը, դես հիանալի է, բայց մեզ համար միան նայիլն է դրված։ Մենք չենք կարող ցեպ ունենալ այդ բոլորը, վերցնել այն, ինչ Աստված խոստացել է մեզ, մենք չենք կարող։ Եվ ինչու, ավելի, մենք նրանց առջև մարախներ ենք, ասին, մորեխներ ենք մենք, Աստված ասել էր, որ դուք իմ քանցն եք, դուք իմ ժողովուրդն եք, դուք իմ ընդրյալն եք, այդ ազգերը դուք պիտի գոտորեք, այդ երկիրը ձերն է, դուք իմն եք, սրանք ասում են, մենք մորեխներ ենք։ Մեզ կդրորեն իրենք։ Գիտեք ինչու, որով իրենք նայելիս չներթափանցեցին խորքը, այլ ըստ երևույթի տադեցին իրենց տեսածը։ Եվ այսպիսով սրերի իրենք ինչ արդ դասը լրդեց, ինչ արեցին, նախ իրենք զիրենք անհարմար սեբեց համարեցին, իրենց վախը փոխանցեցին իրենց եղբայրների վրա և հուսահատություն առաջացրեցին իրենց եղբայրների սրդով, և այսպիսով այդ լուրը, որ բերեցին, բացասական ազդեցություն թողեց ժողովուրդի վրա, նայեցեք, թվոց 32:8-12 մեջ կսե, երբ որ վերադարձան և բատմեցին իրենց դեսածը, կսե, բոլոր Իսրայելի ժողովրդի մեջ հուսահատություն առաջացուցին և վախ։ Գիտեք վախը ինչ է անում, ասում ասում ենք խոսացել ենք, վախը սարսափելի հոգեվիճակ է։ Վախը, սիրելիներ, երբ որ վախով գնայիս Աստծո խոստումներին, քո ապակայի և այլն, նախ դու համ չես առնել այլևս կյանքից, կփոխանցես այդ բոլորը եղբայրներիդ, հարազատներիդ, կոմիջավայրում, հուսահատություն կբերես և կպարալիզացնես, գատվածահար կանես նրանց կյանքերը, ովքեր ուզում են դերոջը հետևել, գատվածահար կանես, քո նման կլինեն և ավելի վատ։ Եվ ամենավատակույնը, նրանց կզրգես վայելել Աստուծո օրհնությունը, որը Աստված խոստացել է։ Վախը, սիրելիներ, փոխանցիկ է։ Ճիշտ այս էր պատճառը, երբ Իսրայել ժողովուրդը պետք էր իրենց խոստացյալ երկիրը ժառանգեին, Մովսես պատվեր տվա ոստիկաններին, ոստիկաններ ունեին, ասա, որ բոլոր նրանք, ովքեր վախենում են այս պատերազմից, պատերազմի մի ուղարկի, իրավունք չունեն պատերազմում ընդգրկվել, որպեսի իրենց եղբայրների սրդերը վախով չվողողեն։ Երկրորդ օրինաց 28, 20-րդ գլխի 8-րդ համար, երկրորդ օրինաց 20-րդ գլխի 8-րդ համար գսե, ոստիկաններ իրենց խոսքը շարունակելով պիտի ասեն ժողովրդին, ով որ վախկոտ ու թուլասիրտ է, թող իր դունը դառնա, չլավոր իր եղբայրներուն սիրտն ալ իր սրտին պես թուլացնի։
փոխանցիկ է։ Եվ ճիշտ այս արեցին այս դասլրդեսները թվոց 13 թվոց 13 32 մեջ նայեցեք ինչ գսե թվոց 13 32 գսե եւ անոր հետ կացո մարդի գսին մենք այն ժողովրդին վրա ելնելու կարող չենք վասզյանուկ մեզ զորավոր են եւ իրենց լրդեսած երկրին համար քեշ լուր բերին իսրայելի որդիներով որտինսելով որ այն երկիրը որում մեջ են անցանք լրդեսելու համար իր բնակիչները ուդող երկիր մնեն եւ լուր բերին բոլոր իսրայելի ժողովրդին փոխանցեցին իրենց գնել թարախը վախը ինչու չունեն հստակ դեսողություն չունեն հավատքի աչք իրենք դրան իրենց աչքերով թադեցին եթե դնեին հավատնեսա հավատքի աչքերը ուրիշ բան պիտի դեսնեին հստակ պիտի դեսնեին ամեն ինչ եւ գսե բոլոր ժողովրդի վրա վախ դարածեցին Առաջին գորընթացից 15:33 ինչ է ասում։ Իշտ այս բաները նկատի ունենալով չար ընկերակցությունը բարի վարքը կապական է։ Ինչ կան որ բարի վարք ունես, ինչ կան որ հավատքով ես նայում, դերոջը մոդի չար ընկերակցությունը բարի վարքը կապական են։ Հիմա կամ քեզ կապական են, կամ քո վկայությունը կապական են։ Բարի վարքը հստակ դեսողություն կսկսի բղդորին եթե չար ընկերներու հետ շփվես հաղորդակցվես հիմա գնացեք երբ քո աբակային քո խոստացյալ երկրին այն օրդնությունները որով աստված հատուկ քեզ համար է տվել խոստացել Եբ քո աբակային, քո ժառանգությանը, քո խոստացյալ երկին գնայց վախի աչքերով փոխանակ հավատքի, քո կյանքը պիտի լինի դխուր, դրդում, անուրախ եւ պիտի լացկան արցունքներով դժգոհությամբ լի կյանքով ապրես։ Ճիշտ Այնպես ինչպես 10 լրտեսներ արեցի, նայեցեք, հիմա հետաքրքրական համար է։ Թվոց 14:1-2, երբ ուրեմն այս լրտեսները բերեցին իրենց վախի աչքերով նայած լուրը ժողովրդին, նայեցեք, եւ բոլոր ժողովուրդը ցայնը վերցնելով աղաղագեց ու լացավ այն գիշերը։ Հունգուր-հունգուր լացում են, իսրայելի բոլոր որդիները դրդնչեցին Մովսեսին ու Ահարոնի դեմ, ու բոլոր ժողովուրդը Սավանոց Երանի թե Եգիպտոսի եգրի մեջ մեռած լայնք, մեր դիհագի էլեր, Երանի թե այս անապատի մեջ մեռած լայնք, ինչու համար դերը մեզ այս երկիրը բերավ, որ սրով ինան եւ մեր գանայք ու մեր որդիները հապշտակվին, աղեք չլար, որ Եգիպտոս դառնանք, եւ վայ մամա, դեր Իսուս Քրիստոս հասիր։ Դասլեր դեսներ ինչ որ դեսան լուր բերին, եւ նայեցեք ժողովրդի մեջ ինչ հոգե վիճակ ստեղծվեց։ Լացում են, փողոքում են, դրդնչում են, եւ նայեցեք սիրելիներ։ Այսպիսին է լինում բոլոր նրանց կյանքում, ովքեր իրենց ժառանգությանը, իրենց աբակային, իրենց Աստծո կողմից տրված խոստումներին պապկեն, նայ ինչ եմ ասելու, բոլոր նրանք, շատ կարևոր բան միրան, ովքեր Աստուծո խոստումները, որ գա քեզ համար, ինձ համար, Աստուծո ժառանգությունը, որ դվել է քեզ համար, ինձ համար, մեզ համար, եւ որ մենք գնայինք, Հակոբ լավ լսի, տղաս Հակոբ, շատ եմ Եթե որ ուրիշների աչքերով գսկսես նայել, այսպեսին կլինի։ Ժողովուրդը ոչ թե իր աչքերով տեսավ, այլ լրտեսների աչքերով սկսեցին նայել։ Ողբ արցունք, դրդունջ, սկսում ես յետև նայել, անցյալը բռնել,
Paralizացվում ես, գատվածահար է լինում քո ամբողջ հոգևոր կյանքդ, քո ամբողջ կյանքի ընթացքը, սկսում ես դրդմել, լաց լինել, եւ նաեւ գասկածել Աստուծո խոստումները, անգոհունակ, աներչանիկ, աբերչանիկ կյանք սկսես ապրել։ Սիրելիներ, այսօր հոսեմ, վաղը կարող ես դա չլինեմ, չգիտեմ, այսօր դու հոսես, վաղը այսօր կարող չլինես։ Այս մեգը մեր ականջին եկեք օգանենք։ Գյանքին նայիր, Աստուծո խոստումներին նայիր, անինչ որ Աստված քեզ խոստացած է, քո ժառանգություն որ նայիր քո աչքերով եւ ոչ թե ուրիշների աչքերով։ Քո աչքերն օգտագործիր, ոչ թե ուրիշների։ Հիմա երբ որ ուրիշների աչքերը, աչքերի դեսողությունը համընկնում է զուգահեռ է քո դեսողության, ըստ Աստծո խոսքի, ընդունիր, ընդունիր բնականաբար, բայց փորձիր դու նայել քո աչքերով։ Հիմա հոգնեցինք ես տասը լրտեսներից, հերիք եղավ, բոլ եղավ, հուսահատություն, լաց, ողբ, պապկեն, անցնենք այդ երկու լրտեսներան ու ինչ է պապկեն, վստահ հիշում ես, այդ երկու հատը, որ լավ լուր բերեցին, հայսու այ մուսի ունի, ով գիտե, ապրես, բան, պապկենը շահեց, գարինեք, որ քաղեպ, ինք առաջացը, հեսու և քաղեպ, հեսու և քաղեպը, հիմա լսենք նրանք ինչ ունեն ասելու իրենց տեսածի հիման վրա, 13:30, Եվ Քաղեբ 31-ներոցուն, Եվ Քաղեբ ժողովուրդը Մովսեսի առջև լրեցուց ու հսավ, որը լացում էին, լրեցուց ու հսավ, աղեք ելենք ու ժառանգենք ձայն, քանզի մենք անշուշտ կարող ենք անոր դիրել։ Եվ անոր հետ գնացով մարդիկ ասին, մենք այն ժողովրդի վրա ելնելու կարող չենք։ Քաղեբ ասում է, մենք կարող ենք ելնենք, հիմա ժառանգենք, իսկ մի ժողովուրդ ասում է, մենք չենք կարող։ Եվ այս փախումը սկսվեց, շարունակենք։ Եվ իրենց լրտեսած երկրի համար քեշ լուրբ էր Իսրայելի որդիներուն, սելով այդ երկիրը լավը չի, եւ երբ որ մենք կգարտանք, հիմա չընթերցեմ բոլորը, Հեսու և Քաղեբ բարի լուրբերին եւսին, մենք կարող ենք ելնենք, հիմա ժառանգենք այն երկիրը։ Վախերիդ հաղթում ես ոչ թե վախերիդ մասին խոսալով, այլ վախերիդ դեմ կանգնելով։ Վախմ ունիս կյանքիդ մեջ, մտահոգություն ունիս, աբակայիդ, երեխաներիդ, դնդեսությանը, հավատ, վախին հաղթում եմ, ոչ թե վախիս մասին խոսալով, արձարձելով, բաժնեցելով, այլ վախիս թեմ կանգնելով, ելենք և դիրենք, ժառանգենք։ Կսասին, մի ապստամբ եք Աստծո հետ, պատճառ չունենք վախենալու այն հսկաներից, դերը մեր գոմն է, դերը մեզ դվել է արդեն, խոստացել է, մեզ դվել է, մեզ մնում է միայն վերցնել։ Եթե Աստված մեր գոմն է, ով կարող է մեզի հակառակ կենալ։ Ռոմեացուց 31, եթե Աստված մեր գողմն է, ով կարող է մեզի հակառակվել, վերջ, հարցը փակված է։ Մեկ պլյուս Աստված մեծամասնություն ենք, դու պլյուս առավել Աստված, դու մեծամասնություն ես,
Կան զիավելի զորավորի ան, որ ձեր մեջ է, կան ան, ով անոնց մեջ է. Բայց նայեցեք խնդիրը ուր է. Ժողովուրդը որոշեցին հավատալ դաս լրտեսներին. Ժողովուրդը ընդրեց շարունակել վախի ակնոցով նայել իրենց ժառանգությանը, իրենց աբակային, իրենց խոստացյալ երկրին, այդ գատ ու մեղր փխող երկրին. Եվ ինչ եղավ? Գսե անոնց դիակները, ով այեղպայր, մերի քուրել ասում, ով այեղպայր, գսե անոնց դիակները գսե անաբադի մեջ փրվեցին. Եվ դրանցից ոչ մեկը խոստացյալ երգիր իրենց ժառանգությունը չմտան. Աստվածաշունչի ամենադխուր համարներից մեկը պիտի ընթերցեմ ձեզ, դխուր համար. Եբրայեցիս 3:19 Եվ ավարտում ենք սիրելներ. Եբրայեցիս 3:19 Եվ իրավամբ չկարողացան մտնել իրենց անհավատության պատճառով. Տասնվեցին կարդամ. Քանզի ոմանք լսեցին ու փարգացուցին, բայց ոչ ամբեն, ինչ լսեցին, Աստծո խոստումները, բոլորն ալ գսել լսեցին, որ Աստված խոստում է տվել Մովսեսին, իրենց այն, որ այդ երկիրից ցերն է, լսեցին. Բայց փարգացուցին. Բայց ոչ ամենքը, որ Եգիպտոսեն ելան, ելած էին Մովսեսի ցերկով, որոնց մեզը զվեցավ այն 40 տարին, չէ որ մեղանչողներ են, որոնց ոսկորները անաբադի մեջ ընկան, և որոնց համար երդում ուրավ իր հանգիստը չմտնել, եթե ոչ անհավատներուն համար, և իրավամ չկարողացան մտնել իրենց անհավատության պատճառով. Անհավատությունը ինչ է? Հավատքի հագարակը։ Հավատքի ինչ է? Տեսնել այն, ինչ որ ֆիզիկական աչքով չենք տեսնում։ Անհավատությունը չտեսնել այն, ինչ որ Աստված ուզում է ցույց տալ ինձ։ Ինչպես ես տեսնում քո աբական։ Քո աբական, ինչպես ես տեսնում։ Երբ նայում ես քո աբակային, ինչ աչկերով ես նայում, ինչ աչկերով եմ նայում, վախի աչկերով, թե հավատքի աչկերով։ Այն հայացքով, որ գնայեմ, փնորոշելու և ծևավորելու է ներգաս։ Այսօր ինչպես եմ ապրում, արդյունքն է իմ հստակ դեսողության աբակայս նկատմամբ։ Այսօր ինչպես եմ ապրում, ինչ ջիք եմ գործադրում, ինչ նպատակներ եմ հետապնդում, գախյալ է, արդյունքն է, նայեցեք, թե ինչպես եմ տեսնում աբակաս, արդյունքն է, ոչ թե պատճառն է, այլ արդյունքն է, արդեն բդուղն է, աբակայիս բդուղը այսօրն է։ Ոտե այսօր ապրում եմ, թե ինչ պիտի քաղեմ, այլ այսօր քաղում եմ, թե ինչ եմ տեսնում ես աբակայում։ Հիմա, ամեն մեկս, ես էլ սիրելիներ, խոստովանեմ, շատ հաճախ նայել եմ աբակայիս վախի աչքերով, դարագուսանքով, վախով, կասկածանքով, է չի լինում, չի ստացվում, ուշացավ, բա ոնց կլինի եսպես, բա ինչու չի լինում, է վեջ իմ համար չի սա, ուրեմն ապրեմ ոնց որ գա օրը օրին, եղել է։ Հիմա, որպեսի կարողանամ հստակ տեսնել, պետք է ես նախ եվ առաջ լինեմ զրոյական քետնի վրա, պետք է ինչ-որ մի դեղից զրոյական քետնի կամ ընդդեից, ասեմ, ես ստեղից պիտի սկսեմ։
Եվ որբեսի կարողանամ հստակ դեսողություն ձևավորել սրտի հոգու մտքի այդ զրոյական կետինը գիտեք որտեղ է սկիզբը Հովաննու 3:3 Տերենի եղբայրը ասի շատ պիտի սիրենք Հովաննու 3:3 Ճշմարիտ ճշմարիտ գսեմ քեզ Հիսուս Նիկոդիմոսին գսեմ Եթե մարդման նորից չծնանի չի կարող Աստուծո թակավորությունը դեսնել դեսնել հələ ուր է մտնելը հələ ամբերի մի դեսնես որ մտնես այդ հետո գսեմ դեսնել դեսնել բայց ինչ սրդի Հավատքի, սրդի, մտքի եւ հոգու աչքերդ պետք է բացվին, որ դեսնես։ Նորից կարդամ։ Լավն է, չէ՞ նարինեք ու։ Լավ կարոզում եմ, ընդդիմ։ Նայեցեք։ Ուրեմն, ճշմարիտ, ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդ մնորից վերստին ծնունդը չի կարող Աստուծո թակավորությունը դեսնել։ Ուրեմն դեսնելու համար Աստուծո թակավորությունը, Աստուծո օրհնությունը, Աստուծուն ինքն իրեն, իր ինքնությունը, իր ինչ որ Աստուծո հետ կապված է, որբեսի դեսնեմ ինչ է հարգավոր վերստին ծնունդ։ Վերստին ծնունդ։ Վերստին ծնունդ։ Երբ վերստին ենք ծնվում ապաշխարությամբ, զույգ մնոր աչքեր ենք ստանում։ Նոր աչքեր, դեսնող աչքեր, լսող ականջներ, Աստուն հնազանդող սիրտ, ամեն բան փոխվում է, նոր անդամները, հոգևոր անդամները տեղադրում Աստված, նոր աչք, նոր դեսողություն, նոր, ամեն բան հիներ անցան եւ գսի, ամեն բան նոր եղավ, առաջին գործածից, երկրորդ գործածից 5:17, ինչ լավ է, որ հրար եղբայրը ունենք մեր գողքերին, կնահատենք մեր այս եղբայրներին։ Շնորհակալ եմ հրար եղբայր։ Հիները գանցնեն։ Ամեն բան նոր սկսիս դեսնել, բայց պիտի վերստին ծնունդ։ Եթե վերստին ծնունդ չունես իրապես, դու չես կարող, կարող ես դեսնել, բայց հստակ դեսողություն չես կարող ունենալ։ Եվ այս համարով ավարտեմ։ Հիսուս ուներ ընկերներ, որոնցից էին ամենաերևի սիրելին Մարիամը, Մարթան եւ Ղազարոսը։ Իր ընկերներ, անոնց դունը շատ էր ուզում գնալ հաց ու դել, հաղորդակցվել, Մարիամ, Մարթան, հյուրասեր էին երևի, Նելի քրոջ նման։ Նելի քրոջ, ահ, չէ, ամեն ռեկլամ չանում, սա պիտի քան կոդունը տես, որ Նելի քրոջ դուն երբ որ գնում ենք, ինչ կա չկա սառնարանը բահարաններում սեղաների վրա է։ Չգնա, նախորոք ասեք, որ ինքը պատրաստ է հետո։ Նելի քուր դերորդն է, արայք եղբայր։ Հիմա, Մարիամ Մարթան այդպիսին էին։ Հիսու Ղազարոսը գմահանա, Մարիամ Մարթայի եղբայրը գմահանա, Հիսուս շատ էր սիրում Ղազարոսին, կմերնի։ Եվ Հիսուս բնականաբար, որը սիրում էր Ղազարոսին, պիտի հարություն առնել դար ըստ պատմության։ Երբ Հիսուս Ղազարոսին հարություն էր առնել դալու, հետևյալ արդահայտություն արեց Մարիամի Մարթային։ Ասավ, որևէ որ Հիսուս ասավ, որ ես եմ կյանքը եւ հարությունը Մարիամ Մարթանոսին, այո, մենք գիտենք որ հարության օրը հարություն մի դառնե Ղազարոսը, բոլորը գիտենք աստվածապանություն ունար։ Մարիամ եւ Մարթան աստվածապանության վրա հիմնած էին իրենց վարդապետությունը եւ հոգեոր կյանքը։ Աստվածապանություն է դա, ապակա հարությունը եւ հիմա նայեցեք։ Եվ Հիսուս 11:40-ի մեջ կսե. Քեզ չասացի Մարթա, Եթե հավատաս Աստուծո փառքը պիտի դեսնես, պիտի դեսնես։ 11:40 Հովաննու։ Հիսուսը Սավանոր, քեզի չսի, եթե հավատաս Աստուծո փառքը պիտի դեսնես։
Սիրելիներ, մենք պիտի կարողանանք Աստուծո փառքը տեսնել միայն այն ժամանակ, երբ հավատքի գործոնը գտնենք մեր հոգիներում եւ նրանով պիտի կարողանանք տեսողությունն ամեն ինչ հավատքից է եւ ասիկակաբացուց է։ Եթե հավատաս, պիտի տեսնես Աստուծո փառքը, պիտի տեսնես Աստված ինչ ունի քեզ համար, պիտի տեսնես Աստուծո փառքը քո կյանքում, պիտի տեսնես Աստուծո ներգործողությունը քո կյանքում։ Բայց հավատք է պետք։ Դրա համար սկսում ասեցինք, թե ինչ եմ տեսնում, հավատքից է գաղյալ և տեսնելու մեծագույն արգելքը, հստակ տեսնելու մեծագույն արգելքը, խոչընդոտը հավատն է, որ ես որդեգրել եմ։ Ուրեմն նայեցեք, եթե ես չեմ տեսնում հստակ հոգևոր բաներ, նշանակում է, Հովանես, հավատքը վերադեսության ենթարկիր, որև այդ հավատքը, որ որդեգրել ես, չի օգնում քեզ հստակ տեսնել։ Մեկ կողմ դիր այդ հավատքը, այդ հավատքը կամ այդ հավատքը թերությունն ունի մեջը, զարգացրու սերդի խորացի, մի խոսքով։ Սիրելիներ, դերը շնորհքն է, ինձնից սկսյալ յուրաքանչյուրիս ունենալ հստակ տեսողություն։ Նայեցեք, ինչ է տեսնում հայելու մեջ։ Հստակ տեսողություն, հստակ տեսողություն այս է։ Բոլոր ոլորտներում, նույնիսկ մենք անցագիրագիրացած, ինչպիսին ես նայում քեզ, երբ որ հայելի առաջ ես կանգնում, անկարող, անհարմար, անզոր, թե Քրիստոսով քեզ տեսնում ես որպես քահանայական թագավոր։ Եկեք աղոթենք սիրելիներ, ոտնգած։ Երդնավոր Հայր, սրդանց իր սրդե փառք ենք տալիս քեզ և շնորհակալություն ենք հայտնում քո գենթանի խոսքի համար, խոսք, որը սնուցանում է հոգին ու միտքը, խոսք, որը հստակ տեսողություն է շնորհում։ Դե շատեր կան, որոնք չունեն այդ տեսողությունը վերստին ծննդյան, աբաշխարությամբ քեզի դարձրու հրավիրիր։ Դեր օգնիր բոլոր նրանց, ովքեր տեսնում են, բայց ոչ հստակ, բղդոր են տեսնում, դեր մաքրես նրանց աչքերը։ Եվ դեր շնորհակալ ենք և փառք ենք տալիս քեզ այն հստակ տեսողության համար, որ ոմանք ունեն և կարողանում են տեսնել և քեզ փառք բերել, դեր քո փառքդ կուզենք տեսնել։ Դուր մեզի հավատք, դեր խաղաղությունովը դարձակես մեզ, մեր դուները օրդնես յուրաքանչյուրիս մինչև հաջորդ հանդիպում, քու գամքով և փառքի դամար, ամեն։